Վերևից։ Հույսուն եմ կաշխատում ժողովուրդ։ Ինչու շատ լծրեցի, կարողա թափի։ Հին հայկական, երևի միջին դարերից ավելի հին հնություն ունեցող գինու ուժի տեսակա, որը իր մեջ գաղտնի պարունակում, դուք տեսակ, ես լստեցի իր ներքևի կողմից եւ հիմա շուռ եմ տալիս։ Այս ոչ պատերի կամ շատ եմ։ Այդ պետք է թափի։ Մի քիչ շատ եք լսել։ Ականվաղը մեզ գինի է Կարմի։ Չէ, գույնը չի փոխվի, որտեղ սպիտակ է լսել։ Տեսեք ինչքան գեղեցիկ է։ Շատ։ Կանայի, որ չի տալիս։ Պետք է լավ